Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Ալա առավոտ բալուսով ես հերը հլումը տեմնումը տաղեն տասով կեքի մեջ ես մտաղա ճան, այդ ինչ ես անում, ասմա հեջ պապենքու քաշաստանական արագեց մի բութուլկա վեկալ եմ էլի, ասմա տաղա ճան, այդ դու գործի չես էթում, ասմա գործի եմ գնում այ պապջոն, ասմա որ գործի ես գնում այդ արաղ ուր ես տանում, ասմա դե պապ էսոր շեֆի ծնունդնա, ասմա ծնունդ եք հրավիրված, ծնունդ պտի գնար, ասմա տո չայ պապ ճան, ինչ ծնունդ հրավիրել, ինչ բան, ասմա գյադա բա այդ արաղ ուր ես տանում, ասմա էսոր պրոստը շեֆը գործի չի գալու պապ ճան. Նորապսակ զույքեն էլ լում ես կնիկը մարդուն ասում է, այ մարդ, դու քո շեֆին ասացիր, որ քո աշխատավարձով մենք երկուսով չենք կարող ապրենք, ասում է, հա, ասեցի ճանքս, ասում է, բա ինչ ասեց, ասում է, խորը տվեց բարանվենք. Արե սաղջիկը զանգում է մորը, ասում է, մամ ջան, գիտես չէ, թես էդ գրեշկա ընդհանրապես չի ուտում, ես չգիտեմ ինչ անեմ, ասում է, աղջիկ ջան, դու էլ իրան նամուսով բացատրի, սիրալիր, որ ինչ հավեսով ես դու էտի էփել, սարքել, դրել դեմ, ասում է, ոնց մամ, խի էտի էփում էլ։ Արա Երևանից ընգերը զանգում է աբարան, ընգերոջ է, զանգում ասում է, հա պետ է, ոնց է եղանակները, ինչ եղանակը բան, ասում է, դե մինուս երկու, մինուս երեք, աղբերը սենց էլի տատանվում է, ասում է, բայց ավտանեմ լուրերով, ասում են միջև մինուս 20, 22 աստիճան հասնում է, ասում է, աղբեր էտի դուսը, մեկը զանգում ասում է, բրիշ ջան, հասի զոքանչի սոցը կծելը, ասում այդ ցավտանեմ սխալ տեղը զանգել, ես անասնաբուժն եմ, ասում է, դու այդ բրիշ ջան, կակրաս տոշնել զանգել եմ, այդ օցը մեղ կարի հակաթույն սրսկի։ Ես Վարդանիկ ընգեր Մարգոյին ասում է, ընգեր Մարգո, դուք վաբշե կավիճ կերել եք, հիմար ես այդ դեբիլ, ասում է, կավիճ ուտելու համար չի։ Հաջորդ օրը էլի գալիս ես Վարդանիկ, ասում է, ընգեր Մարգո, դու կավիճ կերել եք, արա հո դու աննորմալ չես Վարդանիկ, էլի վերնգի տեղը տապուշ հարցել մի դու, արա մի օր, երկու օր, 10 օր, 20 օր ես ընգեր Մարգոն խելառում, արա ասում է, լեթում մետ կավիճ ուտեմ, տենա մետ ինչ կա էլ այդ կավիճի մեջ, որ ես գլուխը գցելա, լեթում կավիճ ուտում, գալիս է դասի, ես Վարդանիկ, ասում է, ընգեր Մարգո, դու կավիճ կերել եք, ասում է, հա, կերել եմ Վարդանիկ, ընգեր Մարգոն ձեզ ասում դեբիլ, ո դու դեբիլ չես, մարդ ուրախ ուրախ գալիս է տուն ծիծաղելով, բանես կնիկ, ասում այ մարդ չհասկաց այդ ինչ ա եղել, ասում այ կնիկ, որ իմանաս ինչ ա եղել, ասում հա դե ասա որ իմանամ, ասում այ գրածը նոր տարվա ցուցակը կորցրել եմ, ասում աղջիկ կա այնքան նիհար ա, որ մի հատ գիլասի կորիս կուլ տա, սաղկը մտածեն հղի ա, ես կնիկը մարդուն ասում ա, կյանք ինձ թազա հեռախոս կառնես, ասում է, բա այն մեկին ինչ ա եղել, այն մեկը թոմի հետ շուբը առնի, ինչ ա եղել, ես երեխին մոր ասում է, մամ, մամ, այսօր մարշուտքի մեջ մի հատ աղջկա տեղ զիջեցի չնստեց, ասում է, բա ինչ արեցիր բալես, ասում է, էլի նստեցի պապայի գիրկը, ասում է, մի հատ աննորմալ գալիս ա շենքի հայաթը ասֆալտին գրում ա, հենց մարդդ գնաց գործի վրա զանգի գամ, ասում ու քանի օր այդ շենքի տղամարդիկ գործի չգնացին, մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն։